Այսօր այնց հոգնած ենք, որովհետև շատ ծանրաբեռնված օր էր։ Երեք տեղ ենք գնացել, երեք շատ կարևոր տեղեր, որ ամեն տուր չի տանում։ Մինիբաս էր մերը, ու այդ մինիբասով գնացինք, ուր գնացինք, մի հատ սկսի։ Հերակլեսի քաղաքը, դրա անգլերեն տարբերակը անընդհատ մտքիցս դուրս է տալիս։ Կարդում եմ, հիշում եմ, հենց հակում եմ, մոռանում եմ անգլերեն տար։ Հերակլիոն։ Հերակլիոնում չէ, ինչ-որ մի տեսակ գուճուճ է անունը, ոչ եմ։ Հերակլեսի քաղաքը գնացինք, հետո Վեզուվի սարը, մինչև խառնարանը բարձրացանք։ Վեզուվի սարը, շատ դժվար էր, շատ դժվար էր։ Հետո արդեն այդքան հոգնած, այդ վիճակում գնացինք Պոմպեյ, որ գոնե սկզբից գնայինք, այդքան չէինք հոգնի, չէ՞, առավոտ, բան, թարմ ուժերով։ Ախր Վեզուվի սարը ելնելուց հետո, որ մի հատ դաժան բան էր, մի հատ է Պոմպեյ գնացինք, որ այդ քաղաքը հսկայական քաղաք է ու մանարի արևի տակ։ Հիմա եկել ենք ռեստորան, հաց ուտենք, սոված ենք։ Այսօր պիվայի օր է։ Այնտեղ բանում, որտեղ խմեցինք, Պոմպեյում պիվա խմեցինք, հիմա Ռեստորան Շիպ։ Շիպում են։ Բայց Պոմպեյինը շատ համով էր։ Լիցովի պիվաներից էր, շշովներից չէր։ Լրիվ տարբեր էր համը։ Հետո մենք շատ սոված էինք ու շատ ծարավ էինք։ Որ բան ա, պատվիր է, կարծեմ սրա մեջ պետք է tomatoes լինի, ինձ թվում է։ Էս էլ սուպ է, բայց տնական սուպի նման է, բանջարեղենային։ Էս իմ ինչ որ, էս միան, էս ինչ որ բանի մեջ է, fish-ը, սլայոնի խմորի մեջ է սարքած, պիրոգ է իմս, էս անգամ։ Սլայոնի խմորով պիրոգ է, իսկ քոնը, քոնը ինչ է։ Փորչապ։ Խոզի միս է, չէ՞։ Բանի, պորտուգեզի։ Դե եմ դրեմ հիմա։ Դե նայեք ինչ հետաքրքիր բաներ կա այսօր, գժվելու բաներ են, նայեք։ Իմ համար է վերջը, էլի։ Նայեք, ինչ քանի տեսակ է։ Oyster-ը էս ձևի։ Շատ համով էր, էս մեկը կերա։ Մի հատ էս հացիկից վերցրա։ Հետո կգնա։ Seafood-ի տեղը։ Էս մեկը, նայեք, oyster-ը էս մյուս ձևի։ Հետո էս oyster-ը էս մյուս։ Յա, հիմա ագահություն։ Մարդկային ագահություն։ Էս մի հացիկը իմն է։ Շուտ եմ ասում։ Ես քեզ ասեցի, իմ համար հացիկ վերցրա։ Okay։ Հիմա ուտում ենք։ Okay, տեսնում եք այս։ Ես այս սրա համով է, չէ՞։ Շատ համով է, ես շատ եմ սիրում սա։ Հացիկով է կարած։ Խարոտ է։ Ինչո՞վ։ Խարոտ չի, իրա վրայի այդ կաղապարի վրայի էս է։ That's great. It's really great. Ես սկզբից ամաչեցի, մի հատ վերցրի, երկու հատ վերցրի, ասի մնացածն էլ թողնենք մյուսին։ Հետո տեսա մարդիկ եկա բաներով են վերցնում, մեծ ափսեներով։ Ասի, okay։ Սխալ ափսե է։ Հա, բայց ինչ անենք, հիմա էս անգեջակ ես ենք վերցրել, ոչ ասեցիր։ Մի քիչ հացիկ, այս մյուսը ուրիշ տեսակ է, նայես։ Այսը ուրիշ տեսակ է, մեջը։ Ու իրանք անգամ բերում են, թե պոնում են shrimp բաներ կա, մասուրներ կա, գնա վերցրա, էլի։ Մասուրներ։ Կշտացած է։ Ոգիով լավ է։ What did you do today? Pompeii? Only Pompeii? Oh, the other place. What is it City? called? Huh? City? No, not the city. Heraklion. Only that one? My wife and I. We have, okay, we have been in Pompeii and that city Oh, okay, okay. together. Oh. You like it? Yeah, it was nice. Yes. Տենց մասում են, դե թափում են, թափում են։ Քեզ կոպի անեմ, կուզես։ Մեռնում եմ դրա համար։ Ինձ մասով բեր էլի։ Դե, իրար մասով, ասկի ալ գա։ I was looking for Dad, but I couldn't find him. Can you tell me? Nice spot. Վերևից պետք է։ Սա չլասիկ է։ Արևը վայ սիրուն է։ Այսօր վերջին օրն է, նկարեմ թե ինչ կա ուտելիքները։ Բրոկոլի, կարտոֆիլ։ Տեսնում եք։ Այս սուպիկ կա, արդեն կերել են։ Ինչ որ հավ կա, չի կնա գրված է։ Ձուկ կա։ Այսօր իրանց հայտնի Love and Marriage շոուն է, սեր և ամուսնություն, զույգեր են ընտրում, հետաքրքիր շոու է, մարդիկ սիրում են այս, գալիս են միշտ հաճույքով, զույգեր են ընտրում և հետաքրքիր խաղ է կազմակերպվում, ուղղակի հարմար չի նկարվել, նկարելը, դրա համար պարզապես սենց մի թեթև դրեցի։ 14 օրվա կրուզը այսօր վերջացավ։ 15 օր, անընդհատ ուղղումներ ես անում ինձ։ Այս 15 օրվա կրուզը մեր այսօր վերջացավ, բայց մենք նավում ենք դեռ, և նավը մերը։ Այսինքն մենք դեռ մնալու ենք մի քանի օր, ասա որ հետո չուղես։ 12 օր էլ դեռ ունենք, մեկ այլ ուրիշ ուղղությամբ ենք գնալու նույն նավով։ Նավից դուրս չենք գալու իրականության մեջ, այսինքն ճամպրուկներով, ամեն ինչով դուրս չենք գալու։ Մեր ճամպրուկները ամեն ինչը թողնում ենք նավի մեջ մեր սենյակում, իրանք տեղափոխում են այն մի room-ը, որը մյուս կրուզինն է։ Երբեմն մարդիկ վերցնում են նույն room-ը, բայց մերը այս առաջինում ocean view էր, պատուհանով էր, շատ լավ սենյակ էր, ես շատ գոհ եմ, նույնիսկ կափսոսամ թողնեմ, բայց մյուս կրուզի մեր սենյակը բալկոն է։ Դրա համար ես չեմ կարող հրաժարվել այդ բալկոնից, և հիմա ocean view սենյակից տեղափոխվելու ենք բալկոն։ Բալկոնի իմ սենյակը ես հետո կնկարեմ։ Ocean view-ի պատուհանով սենյակը լավ նկարել էի, արդեն պատկերացնում եք, տիպիկ էլի կառնիվալային սենյակ էր, բայց այս բալկոնը հետաքրքիր կլինի ավելի ինձ թվում է, տեսնենք։ Մենք միայն հատուկ պրոպուսկով ձեռքերս թափ տալով նավից կարող ենք դուրս գալ, նավահանգստում ման գալ, գուցե նաև ինչ-որ մի տեղ գնալ, հետո այդ հատուկ պրոպուսկով, անցաթղթով մտնենք նավ։ Էլ մեզնից ոչինչ չի պահանջվում։ Եվ կարող ենք բացարձակ դուրս չգանք, նավում մնանք, բոլորը գնան, մենք մնանք, ինչ ուզենք անենք։ Արդեն նավը մենք լավ գիտենք, մեր մոտ խնդիր չկա։ Դուք արդեն դուրս են գալիս, ես պապուկի հետևից եմ իհարկե նկարում, հենա տեսնում եք այդ անցումային այդ մասով։ Այնտեղ հետևում և տաքսիներ են սպասում, և ավտոբուսներ։ Հիմա նայենք, եթե մենք դուրս գանք, ինչ կարող ենք անել։ Վայ, այս մասում է, հետևում է կանգնած, այս տերմինալը մտանք, դուրս եկանք, ստեղ տաքսիներն են, ու ստեղ վազ կա, որ տանում է City Center։ Ես չգիտեմ այդ City Center-ը ուր է, ինչ է, որ City-ում ենք գտնվում։ Մենք հələ որ Հռոմում չենք, Հռոմի կողքն ենք, չէ՞։ Հռոմի մեջ չենք հələ։ Հռոմի կողքն ենք։ Այո, Հռոմի պորտն է, բայց Հռոմ քաղաքում չենք։ Կարծեմ Հռոմի քաղաքը մի ժամ հեռու է, ժամ ու կես պորտից։ Չեմ գայգերում, դեմը գնամ։ City Center մեզ բերեցին, այս City Center-ում տուրեր կան, Հռոմ է գնում և միասին հավաքվում են, գնում են և կարող եք առանձին վեն վերցնել գնալ։ Մենք վեն վերցրեցինք և խմբով գնացինք Հռոմ։ Առաջի անգամ էի լինելու Հռոմում, փորձեցի նկարել այն ինչ որ տեսա գոնե։ Հաջորդ վիդեոն կլինի Հռոմին նվիրված, այն ինչ որ ես հասցրեցի նկարել այդ կարճ ժամանակում։